Բարի լույս սիրելիներս։ Տեր հայր, ինչու են մեր աղոթքները հաճախ մնում անպատասխան։ Սիրելիներս, պատճառները մի քանիսն են։ Գլխավոր պատճառներից մեկը այն է, որ աղոթող մարդը չի ակնկալում եւ չի սպասում պատասխան Աստծուց։ Մարդը, ով աղոթում է, բայց ակնկալիք չունի պատասխանը ստանալու, նա չի կարող ստանալ իր աղոթների պատասխանը։ Նա նման է այն մարդուն, ով գալիս է որևէ տեղ հյուր, դռան զանգի կոճակը սեղմում է, բայց չի սպասում, որ ներսից բացեն, թողնում ու հեռանում է։ Իսկ աղոթել նշանակում է թակել երկնքի դուռը։ Սուրբերից մեկն ասում է, եթե մենք դատարկ ու աղքատ ենք, դա չի նշանակում, որ Աստված ձեռքերը պարապ են, այլ նշանակում է, որ մեր ձեռքերը բացված չեն։ Նշանակում է աղոթելուց նաև ձեռքը պիտի բացես երկինք, թակես դուռը, որպեսզի պատասխանը ստանաս։ Երկրորդ սիրելիներս, մեր աղոթները հաճախ մնում են անպատասխան մեր մեղքերի պատճառով։ Մարդ, ով մեղքեր է գործում եւ աղոթում է, չի կարող աղոթքի պատասխան ստանալ։ Եթե Աստված այդ մարդուն պատասխանի, այդ մարդը երբեք այդ մեղքերը չի թողնի։ Աստված չի պատասխանում քո աղոթքին, որպեսզի գիտակցություն ունենաս մեղքի եւ առաջնորդես դեպի ապաշխարություն եւ փրկություն գտնես։ Երրորդ, շատ հաճախ մենք Աստծո կամքը չենք փնտրում մեր աղոթքների մեջ, այլ հակառակը փորձում ենք մեր կամքը ապացուցել Աստծուն, որ ճիշտ է մեր խնդրած անհրաժեշտ է, բայց Աստված ուզում է, որ մենք իր կամքը փնտրենք եւ իր կամքով ապրենք։ Երբ որ դու աղոթքի մեջ Տիրոջ կամքը խնդրեցիր, ինչպես որ երկնքում այնպես էլ երկրի վրա, անպայման քո աղոթքի պատասխանը կստանաս։ Չորրորդ սիրելիներ, պատճառներից մեկը այն է, որ մենք չենք սպասում պատասխանին։ Երբ որ մենք աղոթում վերջացնում ենք, ասում ենք ամեն, թողնում ու գնում ենք, բայց Աստված ուզում է, որ դու սպասես, լռության մեջ մի պահ զգաս իր ներկայությունը եւ գտնես քո պատասխանը։ Չորրորդ, մենք շատ անհամբեր ենք։ Մենք անհամբերությամբ ենք մոտենում, ուզում ենք անպայման Աստված տա, բայց Աստված աղոթքին պատասխանում է ճիշտ ժամին, ոչ թե մեր ցանկության։ Եվ ուզում է, որ մենք սովորենք վստահել իրեն հավատանք եւ իր հավատքով այդ վստահությամբ ստանանք մեր աղոթների պատասխանը։ Եվ վերջապես, սիրելիներ, մեր աղոթների չստանալու պատճառը այն է թերամտությունը, երկմտություն ու կասկածամտություն։ Երբ որ դու թերամտությամբ, կասկածանքով, երկմտությամբ ես աղոթում, դու չես կարող այդ աղոթքի պատասխանը ստանալ։ Դու պետք է հավատքով մոտենաս, հավատքով խնդրես, առանց կասկածելու, առանց թերահավատության, առանց երկմտության, որպեսզի ստանաս քո աղոթքի պատասխանը։ Եթե ոչ, չես կարող։ Իսկ ամենագլխավորը, սիրելիներ, մեր աղոթների պատասխանը չստանալու պատճառն այն է, որ մեր աղոթները երբեմն բառերի կույտ են եւ այնտեղ հավատք չկա։ Եթե դու միայն բառերի կույտով շատախոսում ես, ինչպես Հիսուս է ասում, մի շատախոսեք հեթանոսների պես, դու շատ բառեր ես օգտագործում, բայց դրա մեջ հավատք չկա, հավատքի զորությունը դատարկ է քո աղոթքի խոսքերի մեջ, նշանակում է դու երբևէ չես կարող ստանալ քո աղոթքի պատասխան։